Ճարտարապետ պատմաբան Սերգո Տոնոյան, Երևանի ժառանգության պաշտպանության կոմիտեի անդամ։ Ես ինձ մոտ տպավորությունն է, որ մենք շատ շատերը մոռանում են մեզանում, որ 2020 թվականն է, այլ ոչ թե սովետական միությունը։ Խեմ սա ասում։ Ֆիրդուսու, ինչպես նաև այլ թաղամասների այս օտարման երևույթը ծագել է սովետական հասարակարգում, երբ նոր ձևավորված սոցիալիստական հասարակարգը եւ այդ հասարակարգը առաջ տանող մեկ կուսակցությունը որոշում էր, թե ինչպես է լինելու իր պետության սահմաններում ապրող բոլոր անխտիր բոլոր բնակիչների ապրելու ձևը, պայմանները, կենցաղը եւ այլն եւ այլն։ Հիմա մեր թե այս թե նախորդ իշխանությունները, կարծես այդ տարբերությունը, որ այն պետությունը այլևս չկա, հասարակարգն էլ չկա եւ փոխվել է, չեն գիտակցել։ Իրականում շատ լավ գիտակցել են եւ այդ պլանային տնտեսության մտածելակերպը շարունակում են արդեն մասնավոր բիզնես շահի անվան տակ եւ գերակա շահի տակ անցկացնելու միջոցով։ Սա ակունքն է խնդրի, որովհետեւ այս մտածողությունը, թե այս տարածքը պետք է քանդվի, եկել է կոնկրետ մշակած, շատ կոնկրետ մշակած քաղաքականության, սովետական քաղաքականության հետևանքով։ Մեր պայքարի հիմքը նաև սա է, որ ժողովուրդ 21-րդ դարն է, անկախ պետություն է, իրավունքների բոլորովին այլ պայմաններ են, թե սեփական ատելերի, թե ընդհանուր քաղաքային միջավայրի պահպանման, ժառանգության, եւ սա է, որ պետք է այս մտածողությունը փոխվի, թե քաղաքաշինության կոմիտեում, թե քաղաքապետարանում, որտեղ դեռ շարունակվում է սովետական աշխատելա ոճը, մշակենք այս տարածքի համար գենպլան, հետո փոխենք, հետո վերենք գտնենք ներդրումներ, հետո մարդկանց այս ամեն ինչը տևում է 100 տարի, ոչ թե 20 կամ 30, 100 տարի է, ինչ թե Կոնդի բնակիչը, թե Ֆիրդուսի բնակիչը իրականում զրկված է իր թաղամասում, իր միջավայրում, իր կենցաղը, բնակության տեսակը բարելավելու հնարավորությունից, իրականում զրկված է, որտեվ այսպես ասած այն գլխից գիդի սա գալու են քանդեն։ Հիմա անցել է այդ ժամանակը, սա առաջինը, երկրորդը գալիս ենք նույն խնդրի մյուս դրսևորմանը, ինչու է մեկ մարդ կամ մեկ կառույց որոշում այն հայեցակարգը, խոսքը նախագծի մասին է, այլ ոչ թե դարվում ավելի լայն հնարավորությունների գործիքակազմի կիրառման ձևով։ Խոսքը այստեղ տխրահրճակ Նարեկ Սարգսյանի մասին է։ Դուք հիմա ես կխնդրեի բոլոր լրագրողներին առաջին իսկ հնարավորության դեպքում քաղաքի գլխավոր ճարտարապետ Արթուր Մեսջյանին հարցնեք, ինչ պարբերությամբ է նա հանդիպում պարոն Նարեկ Սարգսյանի հետ և ինչ են քննարկում իրենք, արդեն բավական ինչքան Արթուր Մեսջյանը կառավարում որպես գլխավոր ճարտարապետ, անպայման այդ հարցը տվեք, որովհետև ակնհայտ է, որ ոլորտի համակարգողը շարունակում է մնալ Նարեկ Սարգսյանը, որի գործունեությունը բոլորիս աչքի առաջա, և այս նախագիծն էլ նրա առաջարկած, այսպես ասած, կոնցեպտը, հայեցողակարգային ինչ-որ նախագիծ, և այդ զրկել բոլորիս, մասնագիտական համայնքին, միջազգային ընկերություններին, ինչու ոչ, զրկել այն հնարավորությունից, որ առաջարկվի նույն բնակիչներին ավելի լավ նախագիծ, քաղաքին, ի վերջո քաղաքի կենտրոնում շատ կարևոր հանգույց է, և այսպես պատահական նախագծի անցկացումը այստեղ անթույլատրելի է։ Այս կապակցությամբ ձեր բոլորի ուշադրությունը ուզում եմ հրավիրել մի կարևոր հայտարարության վրա, որ լիազորված եմ անել այս պահին, Երևանի ժառանգության պաշտպանության կոմիտեն այսօր կհայտարարի, հայտարարությամբ հանդես կգա և ձեզ կներկայացնի մեր մշակած նախագծային մրցույթի փաթեթի անցկացման վերաբերյալ, այսինքն մենք և գործընկեր այլ կազմակերպություններ փորձել ենք այս կարճ ժամանակում մշակել մի փաթեթ, որը կհրապարակենք, կարծում եմ հենց այսօր, և նույնպես սեղ ժամանակներում կփորձենք անցկացնել մրցույթ, որպեսզի տանք այդ հնարավորությունը մասնագիտական համայնքին ներկայացնել առավել օպտիմալ նախագծեր։ Կարծում եմ այդ հնարավորությունը
պետք է Երևանին, պետք է օգտագործել այդ հնարավորությունը եւ բոլորին կոչկանեմ մասնակցել այդ մրցույթին։ Այսքանը, եթե նախագծի հետ կապված այն նախագծի այստեղ մի կարևոր հանգամանքի վրա էլ պետք է ուշադրություն դարձնենք, այս պահին իրականում չկա նախագիծ, սա էլ է մի մեծ թուրիմացություն։ Որևէ մեկը չի կարող պնդել, որ կա հաստատված նախագիծ քաղաքապետի ստորագրությամբ, գլխավոր ճարտարապետի հավանությանը արժանացած նախագիծ։ Այսինքն կա այն կոնցեպտը, որը մշակել է ժամանակին Նարեկ Սարգսյանը, որի վրա հիման վրա փորձում են նախ եւ առաջ կատարել իրացման, այսինքն օտարման գործընթացը, որպեսզի տարածքները արդեն օտարված լինեն եւ նոր հետո սկսեն մտածել ինչ կոնկրետ այդ առաջարկի ինչ որ ձևափոխված տարբերակները, բայց այսպես այն էլ քաղաքի հրապարակի կողքը այսպիսի մեծ տարածքում այսպես անլուրջ վերաբերմունք պարզապես անթույլատրել է։ Ի վերջո էլ եմ կրկնում, Նարեկ Սարգսյանի գործունեությունը շատ պարզ երևում է մեր քաղաքում եւ հանրապետությունում, ինչին լավ կլիներ նոր իշխանությունները ոչ թե շարունակեին համագործակցել նրա հետ, այլ առնվազն գնահատական տային անցած երկու տասնամյակի գործունեությանը եւ նոր առաջ շարժվեին։